Գիտ մացեք։ Դիջե եմ անում տղեկ։ Տղեկ դի մացեք վերցենք պոստն։ Սուսեք։ Նախաճարացեք։ Ես մեկ արի, չկծում եք։ Դուք եք խփիկ վերջիներ, էլի մեր վրա խփեց։ Գեվ արի նկարի։ Դու խով։ Դու տարար։ Եղիցի Հայաստան։ Եկավ ավիացիան։ Բրցեք։ Դեմի ցերի։ Տղեկ։ Abrin mert tghek, abrin. Abrin aviatsian, abriu. Ukhov tghek. Es dizek. Ukhov. Ti arrech etank. Ukhov mert kelnek. Ukhme. Nu tsani. Arraj. Jan. Tsazek yotan. Պատրոն էլ պայեք, մի կրակ եք, թողեք բրցի ավիացիան նոր։ Տղեք, լսեք Սիմոնյանին։ Տղեք, բերեք ես մարդը թողոսա, մենք լսեք։ Լսում ենք։ Հասա կանայ։ Մենք կախտ ենք ժողովուրդ։ Ասակային, ճավար, ճավար, ասա մեկա պահին ցա։ Ինչ է, գիտես։ Արդո ճավարին։ Արդո ճավարին։ Արդո մեկա պահին ցայ, արջատելի սպասի նրամանի։ Երբ որ ասեն, ավելի լավ է։ Դարսա։ Դարսերն է մեկա պահին։ Արա, առավոտից ասում են։ Այլո։ Ես վիճաբերը քրգես։ Սուսեն, իրոպե, իրոպե։ Հիմա դրամատում ասում ես։ Կամանդիր։ Ահա, ասել ասել ցախի խոսում, ցախի խոսում ես։ Այն ասում ես, որ ուշադիր են լում։ Արա մի քեր, ուշադիր են լում, մտածելու բան չկա։ Էսի մերն է, այն էլա մեր է։ Ավիացիան խփում է, գրադը խփում է, տոս մարկոցը խփում է, կորպուսի դիվիզիոնը խփում է, սա խփում է, ջնջախել են դե։ Մեր բախտից մենակ բացի ստես անդերքը, եթե հանկարծ ճոգեցին, մենակ ասա ուշադիր եղեք։ Եթե Բրետանիա կրակում, դեմներից նայեք որդից ածուխելու։ Ջերոթին։ Ապրես, արդյո այդեց աշխատի, ապրես։ Վիդյո էի նկարը։ Կարում էի մեռախոսըն վիդյո, ռուբով, նկարում է։ Հա։ Այդ նկարում էի վերջում գրգես տները։ Արտադի։ Հա։ Ապրես, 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 ասում եք, որ խնդիր չկա, ոչ մի խնդիր չկա։ Ու մենակ դիտակ, մեզի ես պահին պետքա, պատրոն չկրակ ենք անի մաս։ Բացատրում ես, ավելոր պատրոն չէ կրակ, լվոր չէ բում, բայց, էղաս պատրոն ենք։ Զենքերը մաքրում ենք ատոմ, իրեք օքեյ, մեկ առաջ սպոլը, սպոլը մաքրում ենք, զենքը չլրվի, սաղ զենքերը, ով ինչ ունի, ավացում են պատրոները իրար վրա, բայց ինձ դիտորդները լի, ուշատ իրեն են լում, ու լուզ այդ ինձ եկանակը սվացվա, դրանք լավը կունելի։ Անտի վերջը։ Ապրի մեր տղեկ, ապրի։ Հա, վսյո։ Ովքեր են։ Ասմա զողու վիրավոր են։
Ha ha.